Հարգելի հայրենատերներ, ես հիմա հենց հիմա մեր ստորաբաժանում հենց հիմա գտնվում ենք միջպետական ճանապարհի վրա, փակել եմ միջպետական ճանապարհը Հայաստանից դեպի Արցախի Հանրապետություն։ Ես ասում եմ, հիմա մեր բողոքի ակցիան սա է։ Եթե ինքը ստիպել է, որ մեզի սենց է որոշել, որ մենք իբրև թե առանց զենքի պետք է կռնենք, դա իրան է թվում։ Ամբողջ միջպետական ճանապարհը փակ է հիմա, բոլորիդ կոչ եմ անում, տարածեք, այո, բանակցություններ չեմ վարելու Միլենայի հետ, Մելո հետ, վարչապետի հետ, Քաձի հետ, ոչ մեկ հետ բանակցություն չեմ վարելու, մենակ պաշտպանության նախարարության, կորպուսի հրամանատարներ իրապես բոզ, ես եմ ասում, Ժիրայվիկը, եթե կոնֆլիկտ կհրանեն, ինչպես նազում եմ, ստե մենք անզեն ենք, ասում եմ, կսատկաստենք, կփրենք դե բան, կցենք դե նետրալ, ասում եմ, ռուսական զորքերն էլ չեն անցնելու ստեղից, այո, պետք է մեր գյուղերը պետք է զինեն։ Ժողովուրդ ջան, միացեք այս ակցիային ու վсё։ Բայեսի, բայեսի, չանջատես։ Իրոք է, սիմի ասաց է, չէ։ Միացած է, պահի, ասում եմ։ Այսպես պահի։ Ոչ մեկը չէ խոսում ռուսների հետ, ոչ մեկը չէ խոսում։ Հազարներով ենք մաստերներով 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 ենք մաստերներով